Փոխանցեք, իհարկե քննողը ես չեմ, ես քննող մարմին չեմ, ես կարող եմ ընդհանրապես քաղաքական հետևություններ անել, բայց միևնույն ժամանակ ես վստահեցնում եմ ու խոստանում եմ, որ ձեր տրամադրած ցանկը անպայման կտրամադրեմ իրավապահ մարմիններին, որպեսզի դրա համար անցկացվի համապատասխան հետաքննություն։ Ես երբ խոսում եմ, որ այս հարցում ես չափազանց անկեղծ եմ, ես անկեղծ եմ ու նույն անկեղծությունը ակնկալում եմ ձեզանից, ուզում եմ, որ նույնը անեք ոչ միայն իշխանության ներկայացուցիչների ընտանիքի անդամների զավակների, այլև ընդդիմության։ Ես շատ շնորհակալ կլինեմ, եթե այդ հարցում դուք նույնպես անկեղծ ու հետևողական լինեք, ինչ վերաբերում է մահերին։ Իհարկե չեմ կարող ես մահվան հետ հաշտ լինել։ Իհարկե սարսափելի ծանր բանի մասին եք խոսում, վկայակոչելով Ազատի դեպքերը։ Սա ինձ համար անձնական ողբերգություն է։ Եղել է ու շարունակում է լինել։ Բայց քննող մարմինը ես չեմ, մեղավորներ նշանակողը ես չեմ։ Հիմա ընթանում է դատական պրոցես։ Դատական պրոցեսը եթե կբացահայտի նոր իրողություն, մենք հաշվի կնստենք այդ նոր իրողության հետ։ Եթե կհաստատի այն նախնական վարկածը, որ եղել է, դրա հետ նույնպես հաշվի կնստենք ու նաև դա դաս կլինի մեզ հետագայում սրանցից այս նման դեպքերից խուսափելու համար։ Բայց քանի որ դուք վկայակոչեցիք մահվան դեպքերը ու 2 տասնյակից ավելի դեպքերը, ես ուզում եմ հանրության համար ավելի պարզ ու հստակ լինի, թե մահվան դեպք ասածը ինչ է նշանակում։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, 2025 թվականին ծառայության հետ կապված 6 մահվան դեպք է արձանագրվել, որից մեկը կայծակնահարություն, մեկը հոսանքահարման, 2-ը ինքնասպանության կամ ինքնասպանության հասցման և 2-ը առողջական խնդիրների պատճառով։ 2025 թվականի հունվարի 1-ից մինչև, ընդ որում այս թվերը բոլորը ժամկետային զինծառայողների մասին չեն, տարիքային տարբեր խմբերի զինծառայողների մասին են, հարգելի գործընկերներ ու հայրենակիցներ։ 2025 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ն ընկած ժամանակահատվածում մահացել կամ զոհվել է 30 զինծառայող, որից 6-ը արդեն նշեցի ծառայության հետ կապված հանգամանքներում, 24-ը ծառայության հետ չկապված հանգամանքներում, այսինքն ավտովթար, կենցաղային տարբեր պատճառներով, գուցե հիվանդության կամ տանը, բայց ոչ ծառայության հետ կապվածը 6-ն էին։ Մնացածը ծառայությունից դուրս եւ սրանք հիմնականում մտնում են այն ստատիստիկայի մեջ, որը վերաբերում է մեր ողջ հանրությանը։ Եթե դուք հիմա վեր հանեք ամբողջ ստատիստիկան, թե մարդիկ ինչի բերումով են մահանում, դուք կտեսնեք, որ զինված ուժերը դրա մի մասն են կազմում, որովհետեւ մենք հասարակության մաս ենք, դրանից չենք կարող կտրվել։ Եվ ըստ այդմ 2024 թվականի համեմատ մահացության թվերը 2025 թվականին պակասել են 40%-ով։ Սա է իրականությունը, եւ ես կարծում եմ, սա այնպիսի վիճակագրություն է, որը իհարկե բարդ է ասել գոհացուցիչ, հաշվի առնելով, որ դա մահվանն է առնչվում,
բայց չեմ կարող նաև չգնահատել, որ մենք ունենք էական արդյունքներ եւ էական տեղաշարժ այս առումով։ Եվ ամենակարևորը, միջանձնային հարաբերություններում սպանության դեպք, երբ մարդը մարդուն սպանում է, նման դեպք չենք ունեցել։ Սա աննախադեպ է Երրորդ հանրապետության պատմության մեջ։